Նիկոլ Փաշինյանը հեռախոսա զրույց է ունեցել Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները շարունակել են քննարկումները Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի վերաբերյալ։ Վերահաստատվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի եռակողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Միաժամանակ ընդգծվել է տարածաշրջանում կայունության ապահովման գործում ռուսական խաղաղապահ առաքելության դերը։ Կառավարությունը չի փոխհատուցի Սուրմալու տոնավաճառում տեղի ունեցած պայթյունից տուժած տնտեսվարողներին, լրագրողներին ասել է Էկոնոմիկայի նախարարը։ Բանկերոփյանի խոսքով Սուրմալու տոնավաճառում աշխատող գործարարները չէին ապահովագրել իրենց գույքը։ Կառավարությունը չի կարող իր վրա ֆունկցիա վերցնել, փոխհատուցել այն ծախսը, որը պետք է աներ ապահովագրական ընկերությունը։ 2022 թվականի սեպտեմբերի 1-ից կբարձրանա կենսաթոշակի և նպաստի չափը, աշխատակային կենսաթոշակի միջին ամսական չափը կավելանա շուրջ 3100 դրամով, զինվորական կենսաթոշակները 5200 դրամով։ Առաջարկվում է բարձրացնել նաև ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը, դրանք սահմանելով 30500 դրամ 28600 դրամի փոխարեն, իսկ հաշմանդամ երեխա ճանաչված անձի համար 39000 դրամ 37000 դրամի փոխարեն։ Պաշտպանության նախարարությունն առաջարկում է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության ուսումնական փուլը լրանալուց հետո զինծառայողի կողմից պետական բյուջե 24 միլիոն դրամ վճարելու պայմանով բաղաժամկետ արձակել պարտադիր զինվորական ծառայությունից։ Բացի վերոնշյալ նախաձեռնությունից, պաշտպանության նախարարությունը նաև ԵՍՄ ծրագրին փոխարինող այլ առաջարկ է ներկայացրել։ Երեք երեկոյան ռուսական կողմը աղավնոյում մնացած վերջին ընտանիքի ներկայացուցչին Բևեռի անդամ Մարտիրոս Հակոբյանին ու գյուղի պաշտպանության համար պայքարող երեք երիտասարդներին մի քանի ժամ է տվել գյուղը լքելու համար։ ԱԺԲ-ի տարածած հաղորդագրության համաձայն Մարտիրոս Հակոբյանի ձեռքից խլել են մեքենայի բանալիները ու թույլ չեն տվել դուրս գալ գյուղից, ասելով, որ նման հրաման ունեն։ Ավելի ուշ արդեն լուսադեմին Հակոբյանին հաջողվել է այլ շրջանցիկ ճանապարհով ոտքով դուրս գալ գյուղից և երեք երիտասարդների հետ հասնել Երևան։ Ադրբեջանական լրատվամիջոցները երեք տեղեկություններ են հրապարակել Ադրբեջանի մելիորացիա և ջրային տնտեսություն ընկերության աշխատակիցների կողմից Արցախի ներկայացուցիչների մասնակցությամբ Սարսանգի ջրամբար կատարած այցի մասին։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ Արցախի ջրային կոմիտեի ներկայացուցիչները դեռևս 2021 թվականից շփվում են ադրբեջանական կողմի հետ և պարբերական այցեր են կատարում Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածներ, հանրապետության մի շարք համայնքներին, այդ թվում Ստեփանակերտին մատակարարվող խմելու ռոկման ջրերի օգտագործման շուրջ փոխադարձ պայմանավորվածություններ ձեռք բերելու և խնդիրների կարգավորման համար։ Պետական բյուջեից մոտ 560 միլիոն դրամ գումար հափշտակելու փորձ է արվել։ Պետական եկամուտների կոմիտեն հայտնում է, որ ավտոմոբիլային տրանսպորտի միջմարզային բեռնափոխադրումների գործունեության իրականացրած ՍՊ ընկերության անունից 2022 թվականի հունիսի 30-ին հարկային մարմին է ներկայացվել կեղծ տվյալներ պարունակող եկամտային հարկի և սոցիալական վճարի ճշտված հաշվարկներ, որոնցով նվազեցվել են ընկերության կողմից նախկինում ճշգրիտ հաշվարկված և պետական բյուջե վճարված եկամտային հարկի գումարները։ 2022 թվականի հունիսի 11-ից հուլիսի 10-ն ընկած ժամանակահատվածում նույն եղանակով հարկային մարմին է ներկայացվել 4 այլ կազմակերպությունների կեղծ տվյալներ, նախաձեռնվել է քրեական վարույթ։Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։